Լավ։ Իսկ Արցախի հետ կապված մեկ անգամ է, չէ՞ որ դուք գալիս եք, բոլորը սպասում են, պարոն Բագրատյան, որ շատ կոնկրետ Արցախի հետ կապված Արցախում ղեկավարություն կա, միացում շարժում կա, միտինգ եք անում, քորթային միության հզոր պետության դեմ։ Վերկացեք միտինգ արեք, ձեր իրավունքները պաշտպանեք։ Հիմա լավ կլինի պաշտպանեք, որովհետև հետո նենց կվատացնեք, եթե թույլ պահեք ձեզ Հայաստանի հետ հարաբերությունները, որ ստիված կլինեն բախումներ։ Եվ ես նույնիսկ օգտագործեցի պատերազմ բառը։ Դե վերկացեք հիմա ասեք։ Ստացվում է Ալիևից չեք վախում, Էրդողանից չեք վախում, Պուտինից չեք վախում, հա, Հայաստանի ղեկավարից եք վախում, ղեկավարներից։ Եղավ։ Եթե դա չի անում Արայիկ Հարությունյանը, կոչ մյուս արցախցիներին, հա, համախմբվել։ Դե բոլոր արցախցիներին, ես վստահ եմ, որնականի, վերջապես Արայիկին միայն պատկումներով չեմ ճանաչում ես, եւ վստահ եմ, որնականի, վերջապես Տղա ջան, դարձել է ժողովրդի պրեզիդենտ առաջնորդը, ղեկի առաջնորդ։ Կարո՞ւմ ես առաջնորդի, չէ՞։ Հրաժարական դու ընտրություն կլինի, մի պետք չի ասել, որ ընտրություն չի կարա լինի, կարա լինի։ Իսկ եթե ագրեսիվ գործողությունների գնա Ադրբեջանը, սա ձերքերել նվա Արցախի նկատմամբ նորից։ Այս հատանը, եթե սա այդ մտադրությունը ունի, շուտ ուշ դանելու է, չէ՞։ Եթե քո ասածը ճիշտ է, շուտ ուշ դա լինելու է։ Այսինքն կամ պաշտպանվում է, կամ դատարկված Արցախ, կամ չգիտեմ ինչ Արցախ։ Ամբողջ համաշխարհային հանրության մեծ գերտերությունների համակրակ այսօր նա նկատմամբ, որ Արցախ ունենա շատ կայուն վիճակ։ Եվ լինի, բայց ինքը լինի։ Ինչու՞։ Հա՞։ Ամբողջ աշխարհի եք ասում, բայց Ռուսաստանի ներկայությունն այդտեղ։ Ինչու՞ ամբողջ։ Նո, այստեղ Ռուսաստանի ներկայությունը ամերիկացիների դուրս չի գալի հասկանալի, բայց ամերիկացիներն կուզենային, որ այստեղ դες թուրքերը ni raspas ինչի՞ է, ոնց որ ռուսան ասում են, հա, կուզենային, բայց ինչի՞ չէ։ Իրանը չի ուզում ադա բանը Չինաստանն ամերիկով համակարան, ամբողջովին դասան, հա, Պակիստանը չի ուզում։ Լավ բան եք ասում, բայց դիտի իրատեսական չի էլի, որ Արցախի ձեռքը վերցնի դրոնը։ Եվրոմիությունն ուզում է, որովհետև Եվրոմիությունը չի ուզենա, որ այստեղ խաղաղություն լինի Արցախի ոչնչացման գնով։ Դրանից հետո հասկանում է արդեն Հայաստանը կա, Եվրոմիությունը նույնպես հարցեր ունի։ Այո, պանդուրանական պետությունը գուցե Ռուսաստանի դեմ դուրս գա, բայց որ ուրիշ բան էլ անի։ Իրանը չի ա պետք ուժեղ պանդուրանական պետությունը։ Ինչ են անելու դրա։ Այնպես որ աշխարհի բանը համակարգը ստեղ ուրիշ հարց, որ հիմա այնպեսի վիճակում ունի Արցախին, որ եթե աշխարհը ուզենա օգնի նրան, ինչ որ կարգավիճակ կա եւ ուշտա, որ այդ կարգավիճակը պահի ուշտ անու հնարավորություն չունի։ Առաջ։ Բայց կստեղծեք